աղիների աշխատանքի հետ։ Եթե ունեք գազանգորված, վկնած, թուլացած, լոճված աղիների պատ եւ չկա պերիստալտիկա, առաջանում է անընդհատ թուլացում կամ փորկապություն, ձեզ մոտ հատկապես միշտ այս մկանային ուժի պակասը բերում է նաեւ դեպի ներքև երակների լայնացման եւ հետ հոսքի խանգարման։ Դրա համար առաջարկում ենք վերականգնել որովայնի ամբողջականությունը պատային։ Կատարվում է Aeroflex տեխնիկա՝ արտաշունչ դուրս, փորը հետ քաշելով, զգալով, քթով շունչ, արտաշունչ, փորը լրիվ գնացեք, այն ապահեք և փորձեք շունչը պարած վիճակում ձգել թողնել, ստորին պրեսը զգալ, ապրեք, ու քթով խորը շունչ, և քթով արտաշունչ։ Այս վարժությունը կարող եք կատարել նստած, պառկած, կանգնած և զգալ ինչպես է որովայնի հատակը ձգվում ու բարձրացնում ամբողջ ճանոթային համակարգը։